Այսպես նորմալ է հերավորություն։ Բարո, շնորհակալ եմ, որ համաձայնեցիք այս ուղին, մի քանի հարցեր ունենք, հայտարարելու եւս տարական եմ։ Մի փոքր դժվար է մասնավորել, բայց եթե պետք է, խնդրեմ ձեր ոսկա։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար եւ այս առիթի համար։ Այո, այսօր մենք տոնում ենք, եթե կարելի է տոնել ասել դա, հայկական զինված ուժերի ստեղծման 30-ամյակը, ուրեմն 1992 թվականի ճիշտ այս օրը, հունվարի 28-ին, Հայաստանի Հանրապետության կառավարությունը ընդունեց Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մասին որոշումը, որով փաստորեն դե յուրե հիմք դրվեց Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստեղծմանը։ Ես առիթն օգտագործելով շնորհավորում եմ մեր հայրենակիցներին եւ առաջին հերթին ճիշտ ասած ուրեմն զինված ուժերի ողջ անձնակազմին, շարքային կրտսեր, ավակ եւ բարձրագույն սպայական կազմին, բանակի կազմավորման օրվա արդիվ։ Ուզում եմ ասել հետեւյալը, բանակը այսօր գտնվում է ծանր փորձությունների մեջ։ Ցավալի է, որ 30-ամյակին մենք այսօր պետք է մեծ շուքով տոնեինք բանակի 30-ամյակը, պետք է անցկացվեր զորահանդես, բայց ցավոք սրտի մենք բանակի 30-ամյակը տոնում ենք այս պայմաններում։ Ես, սիրելի զինվորներ, հարգելի սպաներ, ես ձեզ մաղթում եմ անվտանգ անփորձանք ծառայություն։ Ես, ինչպես քիչ առաջ ասացի, մեր բանակը գտնվում է փորձությունների մեջ, բայց ուզում եմ մաղթել ձեզ, որ երբեք թող ձեր մեջ սերը առ հայրենիք չպակասի, քանի որ փորձությունները անցողիկ են, իսկ հայրենիքը առհավետ է։ Այսքանը բանակի, ուրեմն 30-ամյակի արթիվ եւ այս թեմայի առնչությամբ ես ուզում եմ խոսել ընդհանրապես այսօր հատկապես ուրեմն Նիկոլ Փաշինյանի եւ մեր արդեն հրաժարական ներկայացրած Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի ուղերձների մասին։ Առհասարակ ասեմ հետեւյալը. ես թե նախկինում եւ թե հիմա միշտ, այսպես ասեմ, ինձ համար մի տեսակ կերծավորություն եմ տեսել այն մարդկանց ուղերձների, կարծիքների եւ այլնի մեջ, ովքեր բանակում երբևէ մեկ օր չեն ծառայել, այս կամ այն պատճառով հիմա ազատվել են բանակից, բայց մեկ էլ բանակի մասին այսպես բաժակաճառային ինչ-որ բաներ են ասում։ Ես դրա մեջ ինչ-որ արհեստական կեղծ բան եմ տեսնում։ Տեսեք, օրինակ, շատ գեղեցիկ կլներ, ես կարծում եմ, որ մեր նախագահը, որը հրաժարական է տվել Արմեն Սարգսյանը, որը բազմաթիվ հարցադրումների տեղիք տվեց, ընդհանրապես հրաժարականը ներկայացել 5 օր առաջ։ Ինչն էր խանգարում նրան, որ 5 օր սպասեր, որ 30-ամյակը տոներ, նույն եթե կարելի է տոնել ասել, էլի 30-ամյակը մի խոսքով անցներ եւ նոր դրանից հետո հրաժարական տար։ Արդյոք դա այստեղ ինչ որ հրատապ անհրաժեշտությունը կար հրաժարական տալու։ Ես կարծում եմ, որ գեղեցիկ չստացվեց այնուամենայնիվ, ներողություն, որ մենք այսօր տոնում ենք փաստորեն բանակի 30-ամյակը, Հանրապետության նախագահ չկա, երկրում չի, վարչապետը կորոնավիրուսով վարակվելու պատրվակով, ասեմ այսպես, պատճառով իր գործի մեջ չի, իր ֆունկցիոնալ պարտականությունների կատարման մեջ չի, կամ տեղում չի, այսպիսի վիճակ է, այսինքն բանակի, եւ մենակ ուղերձներ են հղում, 30-ամյակ են շնորհավորում եւ այլն։ Հիմա 30-ամյակ եք շնորհավորում, ես այս արդիվ մի զարհուրելի, իմ կարծիքով զարհուրելի փաստ եմ հրապարակելու։ Ուրեմն Պաշտպանության նախարարության պաշտոնական ինտերնետային կայքեջում կար բաժին հատուկ, որտեղ ներկայացված էր Հայաստանի Հանրապետության զինված ուժերի տարեգրությունը, այսինքն բանակի ստեղծման եւ անցած ճանապարհը, ինչպես նաեւ ներկայացված էին Հայաստանի Հանրապետության ազգային հերոսները համառոտ կենսագրականներով։ Մոտավորապես 10-15 օր առաջ ես հայտնաբերել եմ, որ այդ տեղեկատվությունը բացակայում է կայքից։ Հիմա 30-ամյակի, այսպես, հոբելյանական օրվա շրջանակներում մի հարց եմ ուզում տալ պատասխանատուներին բանակի եւ ուղիղ Նիկոլ Փաշինյանին։ Ինչ է սա նշանակում։ Ո՞վ է հրաման տվել, ո՞վ է հանձնարարական տվել այս տեղեկատվությունը մեր զինված ուժերի, Հայաստանի Հանրապետության անվտանգության, ինքնիշխանության, տարածքային ամբողջականության միակ թերևս գլխավոր երաշխավորի մասին տեղեկատվությունը պաշտոնական ինտերնետային կայքից հանելու մասին։ Ինչ պատճառաբանությամբ է սա տրվել։ Սա նվեր է փաստորեն 30-ամյակին հայ հասարակությանը, որ մատուցվեց։ Այսքանը թերևս բանակի մասին։ Դիտավորություն եք տեսնում, որ
Ոչ համատորեն ես երկու պատճառաբանություն կարող եմ տալ սրան։ Մեկը, որ տեխնիկական գուցե պատճառ է, տեխնիկական հագեցվածության խնդիր է եւ այլն, բայց կրկնում եմ, սա խիստ զուգադիպեց, ափսոս որ զուգադիպեց հենց այսօր ընդ որում, եւ մյուսը, որ ուղղակի բանակի նկատմամբ, այսպես ընդգծված բանակը արժե զրկելու ինչ որ միտում եմ տեսնում այստեղ։ Այս երկու ողջամիտ պատճառաբանությունները կարող եմ տալ, բայց ճիշտ ասած քիչ հավանական եմ համարում, որ դա պայմանավորված կարող է լինել տեխնիկական ինչ որ կայքի սպասարկման եւ այլնի հետ։ Ինչն է հատկանշական, պարոն Հասանջալյան, մեկ ամսվա այսպես կտրվածքով, երեք ասուլիս կա, որոնց վեր կապված կուզենք ձեր կարծիքը լսել, առաջին Նիկոլ Փաշինյանի վերջին ծավալուն ասուլիսը, ինչ շեշտադրություններ եք ձեզ համար առանձնացրել, խնդրեմ ձեր կարծիքը։ Շնորհակալություն։ Ուրեմն 2021 թվականի դեկտեմբերի 24-ին Նիկոլ Փաշինյանը հանդես եկավ, ուրեմն հարցազրույցով կամ ասուլիսով, որտեղ անդրադարձ կատարեց ադրբեջան-արցախյան կոնֆլիկտի կարգավորմանը եւ հնչեցրեց մի շարք, ես կասեի, խնդրահարույց հայտարարություններ, որոնցից ես առանձնացրել եմ մի քանիսը։ Ուրեմն ես ուղղակի մեջբերում եմ իր խոսքը եւ այնուտեւ ներկայացնեմ բարձաբանումը։ Ուրեմն տեսեք ինչ է ասել Նիկոլ Փաշինյանը։ Լեռնային Ղարաբաղի ադրբեջանցիները կարող էին արդյոք բարձրացնել իրենց ինքնորոշման սկզբունքի հետ կապված հարցը։ Սա ուղղակի ես չգիտեմ, սա ավելի շատ հիշեցնում է ինձ, ես եթե այս բարերի կողքին Նիկոլ Փաշինյան անուն ազգանունը հանենք, այս բարերի կողքը կարելի է գրել օրինակ Իլհամ Ալիև, կարելի է գրել Ռեջեփ Էրդողան, որովհետև այս նախադասությունը, այս դատողությունը ավելի շատ նրանց է սազական կամ հարիր։ Ինչ է նշանակում Լեռնային Ղարաբաղի ադրբեջանցիները կարող էին բարձրացնել ինքնորոշման իրավունքի հարց, թե ոչ։ Ուրեմն ինքնորոշման ինչպես է ընդհանրապես, ես ստիպված եմ այստեղ անադաս կատարել, թե ինչպես է ընդհանրապես արցախայությունը ինքնորոշվել։ Ես Նիկոլ Փաշինյանի այս հայտարարությունը պատճառաբանում եմ հետևյալ երկու հիմնավորմամբ։ Առաջինը, կամ նա արել է անտեղյակությունից ելնելով, ես առիթ ունեցել եմ ասելու, որ Նիկոլ Փաշինյանը խորքային ֆունդամենտալ առումով ուղղակի չի տիրապետում ադրբեջան-արցախյան կոնֆլիկտի ծագման, կարգավորման խնդիրներին, եւ երկրորդ, կամ ուղղակի այստեղ կա դիտավորություն, կա պայմանավորվածություն Իլհամի հետ, ստվերային պայմանավորվածություն։ Ես նաեւ ուզում եմ առադառնալ այդ, թե ինչ հիմամ եմ ես նշում պայմանավորվածության մասին։ Դուք գիտեք, որ ժամանակին հրապարակվեց եւ այսօր է դա, ուրեմն համացանցում է Բելարուսի նախագահի եւ Սերժ Սարգսյանի, ուրեմն խոսակցության ձայնագրության հրապարակումը, որտեղ խոսք էր գնում 5 միլիարդ դոլարի դիմաց Արցախի հողերը Ադրբեջանին զիջելու մասին։ Իլհամի, այսպես ասեմ, ուղերձը, եթե կարելի ասել, Սերժ Սարգսյանին փոխանցեց Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն։ Սերժ Սարգսյանի պատասխանը համարժեք էր, որ ես 6 միլիարդը կտամ, թողնա ձեր քաշի։ Ես չեմ բացառում, որ օրինակ Նիկոլ Փաշինյանի եւ Իլհամ Ալիևի միջև հնարավոր է, որ եղած լինի ինչ որ սեպարատ պայմանավորվածություն գումարի դիմաց, որ այս անգամ Նիկոլ Փաշինյանին Իլհամ Ալիևը խոստացել է կամ տվել է ոչ թե 5 միլիարդ դոլար, այլ 10 միլիարդ դոլար։ Ինչու եմ այսպես կարծում, որովհետեւ նորից հրապարակված տեղեկությունը, որ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրեններից Արտուր Վանեցյանը հայտարարել է, որ այո, ինքը հանդիպել է ադրբեջանցի իր պաշտոնակցի հետ Միացյալ Արաբական Էմիրություններում եւ ծրար է ստացել նրանից ու փոխանցել է Նիկոլ Փաշինյանին, իսկ թե ինչ է գրված այդ ծրարի մեջ կամ ինչ է գրված եղել, նա տեղեկություն չունի։ Հիմա ես հարց եմ տալիս ողջամիտ այսպես տրամաբանություն ունեցող մարդկանց. կարող է արդյոք Իլհամ Ալիևը հայ ժողովրդի շահերը սպասարկող կամ իշա հայ ժողովրդի ինչ որ առաջարկ ներկայացրած լինի այդ ծրարի մեջ։ Խորապես համոզված եմ, որ ոչ։ Այն, ինչ ներկայացվել է ծրարով, փակ ծրարով Նիկոլ Փաշինյանին, դա եղել է միայն եւ բացառապես միայն թուրք-ադրբեջանական ազգային պետական շահերի սպասարկման վերաբերյալ։ Հիմա մյուսը, որ ուզում եմ անդրադառնալ, դա վերաբերվում է նրան, ուրեմն երկու այսպես պատճառաբանություններից մեկին անդրադարձա։ Մյուսը վերաբերվում է նրան, որ Նիկոլ Փաշինյանը գուցե անտեղյակ է, խորքային իմաստով չի տիրապետում ադրբեջան-արցախյան կոնֆլիկտի ծագմանը, դրա համար էսքի հարցադրում է անում։ Ուրեմն ինչպես է ընդհանրապես ինքնորոշվել արցախայությունը։
1991 թվականի օգոստոսի 30-ին Ադրբեջանի Հանրապետության Գերագույն Խորհուրդը ընդունել է Ադրբեջանի պետական անկախության վերականգնման մասին հրճակագիր, որով հայտարարել է, որ ինքը վերականգնում է Ադրբեջանի անկախությունը, այն անկախությունը, որը գոյություն ունեցել 1918-1920 թվականներին։ Ընդամենը 1-2 օր անց, ավելի կոնկրետ սեպտեմբերի 2-ին, Լեռնային Ղարաբաղի մարզային եւ Շահումյանի շրջանային խորհուրդների բոլոր մակարդակների խորհուրդների պատգամավորների համատեղ նստաշրջանը արձանագրելով, որ Ադրբեջանը դուրս է եկել ԽՍՀՄ-ից, հիմնվելով ընդ որում ԽՍՀՄ 1990 թվականի ապրիլի 3-ի օրենքի վրա, որը թույլ է տալիս Միութենական Հանրապետություններին դուրս գալ ԽՍՀՄ կազմից, կրկին իրենք նույնպես հիմնվելով այդ օրենքի վրա, մասնավորապես օրենքի 3-րդ հոդվացի վրա, որը ինքնավար կազմավորումներին, ինքնավար օկրուգներին, ինքնավար հանրապետություններին թույլ էր տալիս ինքնուրույն որոշելու իրենց հետագա պետական իրավական կարգավիճակը, հայտարարել են Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի եւ Շահումյանի շրջանի տարածքում Լեռնային Ղարաբաղի հանրապետության հրճակման մասին։ Ահա այս եղանակով է Արցախահայությունը հրճակել իր, այսպես ասեմ, իրացել ինքնորոշման իրավունքը եւ հրճակել իր անկախությունը, որը իր գագաթնակետին է հասել 1991 թվականի դեկտեմբերի 10-ին համաժողովրդական հանրակրվեի արդյունքում, երբ որ Արցախահայության 89.2 կարծեմ 18-ական տոկոսը կողմ է քվյարկել անկախությանը։ Հիմա Նիկոլ Փաշինյանի հարցադրումը, թե Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքում ապրող ադրբեջանցիները կարող էին բարձրացնել ինքնորոշման սկզբունքի հետ կապված հարց, պատասխանը միարժեք է՝ ոչ, չէին կարող, որովհետև ժամանակի օրենսդրությունը, որի վրա հիմնվելով Արցախահայությունը հրճակել է իր անկախությունը եւ ընդհանրապես իրացրել է իր ինքնորոշման իրավունքը, իրավունք էր տալիս միայն Միութենական Հանրապետությունների կազմում գտնվող ինքնավար մարզերին, ինքնավար օկրուգներին, ինքնավար հանրապետություններին։ Հաջորդ խնդրահարույց, ուրեմն, կետը, որը ես ուզում եմ առադառնալ, դա Նիկոլ Փաշինյանի հարցազրույցում հնչեցված հետևյալն է։ Գիտեք, հարցազրույցավարը շատ հետաքրքիր, այսպես ասեմ, հարց է տվել։ Ասում է, հայտնի է, որ Ադրբեջանը, անկախ Ադրբեջանի կազմում Արցախը երբեք չի եղել։ Երբ որ Արցախը, երբ որ ներողություն, Ադրբեջանը դարձել է ՄԱԿ-ի անդամ, ՄԱԿ-ը Ադրբեջանին, Արցախն էլ հետն է ընդունել։ Զարմանալի է ուղղակի Նիկոլ Փաշինյանի պատասխանը։ Ասում է, այո, հիմա ես ծանրակշիր փաստերով, իրավական բնույթի փաստերով կապացուցեմ, որ Նիկոլ Փաշինյանը սխալ է ասում։ ՄԱԿ-ը, ընդունելով Ադրբեջանին իր անդամ, չի ընդունել Արցախն էլ հետը միասին։ ՄԱԿ-ը Ադրբեջանին ընդունել է որպես իր անդամ առանց Արցախի հանրապետության։ Ինչպես։ Այսպես, ուրեմն, գոյություն ունի ՄԱԿ-ի անդամակցելու կարգ։ ՄԱԿ-ին անդամակցելու կարգը ամրագրված է 3 հիմնարար փաստաթղթերով։ ՄԱԿ-ի կանոնադրություն, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի եւ գլխավոր ասամբլեայի կանոնակարգեր։ Ուրեմն, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 4-րդ հոդվածով մասնավորապես սահմանված է ՄԱԿ-ին անդամակցելու ընդհանուր կարգը, որտեղ նշված է, որ ՄԱԿ-ին կարող են անդամակցել այն պետությունները, որոնք խաղաղասեր են, որոնք ցանկություն ունեն եւ որոնք կարող են կատարել ՄԱԿ-ի կանոնադրությամբ ամրագրված պարտավորությունները։ Երկրորդ, արդեն կոնկրետ երկրորդ հոդվածով ամրագրվում է, որ կազմակերպության անդամակցելու կարգը հետեւյալն է. այն պետությունը, որը ցանկանում է անդամակցել ՄԱԿ-ին, պետք է գրավոր պաշտոնապես դիմում հղի ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի անունով։ Ուրեմն 1992 թվականի հունվարի 14-ին Ադրբեջանի այն ժամանակվա նախագահ Այազ Մուտալիբովը պաշտոնապես գրավոր դիմել է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարին, խնդրելով Ադրբեջանին ընդունել ՄԱԿ-ի անդամ։ Տեսեք, մի հետաքրական ձևակերպում է տվել Այազ Մուտալիբովը իր նամակի մեջ, որից մենք չենք օգտվել թե նախկինում եւ չենք օգտվում հիմա առավել եւս։ Ուրեմն նշել է, որ Ադրբեջանը վերականգնել է իր անկախությունը, որից երկիրը զրկվել էր 1920 թվականի ապրիլին։ Ինչ կարող է սա նշանակել եւ ինչպես մենք կարող ենք սա օգտագործել այս փաստը։ Սա նշանակում է, որ Այազ Մուտալիբովը հանձին ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի, բայց ընդհանուր առմամբ համաշխարհային հանրությանը տեղեկացրել է, որ Ադրբեջանը վերականգնել է մի պետականություն, որի կազմում Արցախը երբևէ որևէ կարգավիճակով չի գտնվել։ Այս փաստաթուղթը հիմք ընդունելով եւ նաեւ գործը հայցը ներողություն դիմումը քննելով ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստում, ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը դրական երաշխավորություն է տվել Ադրբեջանին, համարելով, որ Ադրբեջանը ցանկանում է եւ կարող է կատարել կանոնադրությամբ ամրագրված պարտավորությունները։ Այս ամենը հիմք ընդունելով ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեան, առաջնորդվելով իր կանոնակարգի 136-րդ կանոնի համաձայն,
Ադրբեջանին ընդունել է ՄԱԿ-ի անդամ։ Հիմա դուք լսեցիք այստեղ իմ պարզաբանման մեջ, որոնք ես հղում տվեցի փաստաթղթերին, թե նշված է, որ պետությունը կամ Ադրբեջանը պետք է ներկայացներ քարտեզ կամ ներկայացրել է քարտեզ կամ ՄԱԿ-ը որևէ ձևաչափով քննարկել է իր սահմանների հարցը եւ այլն։ Ոչ, ոչ եւ նորից ոչ։ Որովհետեւ ՄԱԿ-ը իմ նշած փաստաթղթերի հիման վրա չունի իրավասություն ճանաչելու պետության տարածքային ամբողջականությունը կամ քննարկելու նրա սահմանների մասին որևէ հարց։ Հետևաբար, Ադրբեջանը ՄԱԿ-ի անդամ է դարձել առանց Արցախի հանրապետության։ Այս ամենին ի լրումը ես ուզում եմ մեկ փաստ ևս հրապարակել։ Այն ժամանակ, երբ որ Ադրբեջանը դարձել է ՄԱԿ-ի անդամ, իսկ դա տեղի է ունեցել 1992 թվականի մարտի 2-ին, Արցախի հանրապետությունը արդեն 6 ամսվա պետություն է եղել։ Այսինքն սեպտեմբերի 2-ին 1991 թվականի Արցախը հրճակել է իր անկախությունը եւ փաստորեն ճիշտ մարտի 2-ին 92 թվականի արդեն եղել է 6 ամսվա անկախ պետություն։ Այսինքն որևէ առնչություն չի ունեցել Ադրբեջանի հետ։ Հետեւաբար սա էլ երկրորդ ցանրակշիռ փաստարկն է առայն, որ Ադրբեջանը ՄԱԿ-ի անդամ է դարձել առանց Արցախի հանրապետության։ Հաջորդ, ուրեմն, խնդրահարույց հայտարարությունները, ես կասեմ ոչ թե խնդրահարույց, այլ նաև հակահայկական ու ֆաշիստական հայտարարությունները, որով ուրեմն հանդես է եկել օկուպանտ Ադրբեջանի սուլթան Իլհամը, հետևյալն է. Նա ուրեմն 2022 թվականի հունվարի 12-ին տվել է ուրեմն ադրբեջանական լրատվամիջոցների մի խումբ լրատվամիջոցների մի ուրեմն, այսպես ասենք, հարցազրույց կամ ասուլիս։ Տեսեք ինչ, ես առանձնացրել եմ ուղղակի նրա հակահայկական, ֆաշիստական հայտարարությունները, եւ ես ուզում եմ դրանց համառոտ անդրադարձ կատարել։ Ուրեմն ես մեջբերում եմ իր խոսքերը, տեսեք թե ինչ ենք ասել։ Սա Իլհամի խոսքերն են։ Բոլորը արդեն քաջատեղյակ են եւ համաշխարհային հանրությունը նույնպես տեղյակ է, որ 1920 թվականի նոյեմբերին մեր պատմական հողը Զանգեզուրը անջատվեց մեզանից եւ միացվեց Հայաստանին։ Ճիշտ այնպես, ինչպես Գյուչա։ 1918 թվականի մայիսի 29-ին Իրևան քաղաքը փոխանցվեց Հայաստանին։ Այսինքն մենք բազմաթիվ առիթներ, գործոններ ունենք Հայաստանի տարածքային ամբողջականությունը չճանաչելու։ Բայց մենք պատրաստ ենք դրան հանուն ապագա աշխարհի երկրների միջև կապերի հաստատման եւ այլն։ Ես չեմ կարող երաշխավորել, որ դա այդպես կլինի 6 ամիս հետո։ Մեջբերման ավարտը։ Ուրեմն ասենք, որ այս ամենը, ինչ որ նա ասել է, ծայրից ծայր, կեղծիք է եւ սուտ։ Ուրեմն 1920 թվականի դեպքերից է խոսում։ Հիմա ես 1920 թվականի առնչությամբ մի փաստ կհրապարակեմ, որտեղ ցույց կտամ, որ 1920 թվականի դրությամբ խորհրդային Ադրբեջանը ճանաչել է Լեռնային Ղարաբաղի, Զանգեզուրի եւ Նախիջևանի պատկանելությունը խորհրդային Հայաստանին։ Ուրեմն 1920 թվականի նոյեմբերի 29-ին Հայաստանում հաստատվում են խորհրդային կարգեր։ Այդ արդիվ Ադրբեջանի հեղկոմը, հեղկոմի նախագահը որոշում է ընդունում նոյեմբերի 30-ին ուրեմն 20 թվականի, որ այսուհետ վերացած են բոլոր վեճերը, բոլոր կոնֆլիկտները Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, եւ մենք հայտարարում ենք, որ Լեռնային Ղարաբաղը, Զանգեզուրը եւ Նախիջևանը հանդիսանում են խորհրդային Հայաստանի անբաժանելի մասը։ Ուրեմն այդ փաստաթուղթը հրապարակվել է ժամանակի պաշտոնական մամուլում, ես այն հրապարակել եմ իմ մենագրության մեջ Ադրբեջան-Արցախյան հակամարտության գենեզիսը եւ կարգավորման ուղիները գրքում։ Ահա այդ փաստաթուղթը։ Տեսեք, ուրեմն 7 դեկտեմբերի 1920 թվական Կոմունիստ թերթ, Երևան։ Սա այդ փաստաթուղթն է։ Նույն փաստաթուղթը տպագրվել է նաեւ Բաքվում 1920 թվականի դեկտեմբերի 2-ին։ Բաքվում լույս տեսող Բակինսկի ռաբոչի ռուսալեզու թերթում։ Այսինքն, եթե խոսում ենք 20 թվականի իրողությունների մասին, փաստաթղթերի մասին, մենք լուրջ եւ ցանրակշիռ փաստեր ունենք ցույց տալու համար, որ խորհրդային Ադրբեջանը, կրկնում եմ, ճանաչել է Լեռնային Ղարաբաղը, Զանգեզուրը եւ Նախիջևանը որպես խորհրդային Հայաստանի անբաժանելի մասը։ Հաջորդ հարցը, որին ես ուզում եմ անդառնալ, դա վերաբերվում է Իլհամի կողմից հետեւյալ հայտարարությանը, որ նա ասաց, թե գիտեք, ես կարող եմ ասել, թե ինչով չպետք է զբաղվի ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահությունը, երանախագահությունը։ Նա չպետք է զբաղվի Ադրբեջան-Արցախյան կոնֆլիկտի կարգավորմամբ, նա պետք է իր համար առանձին օրակարգ ձևավորի եւ այլն, քանի որ այդ կոնֆլիկտը այլևս մենք լուծել ենք եւ այլն։ Ուրեմն ըստ իրեն ինքը հայտարարում է, որ կոնֆլիկտը լուծված է, բայց հունվարի 14-ին Ռուսաստանի Դաշնության
ներողություն արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը տվել է մամուլի ասուլիս, որտեղ հայտարարել է, որ Ադրբեջան-Արցախյան կոնֆլիկտը կարգավորված չէ, ավելին Արցախի կարգավիճակի հարցը դեռևս լուծված չէ, եւ մենք պետք է ամեն ինչ անենք, որ այդ խնդիրը կարգավորվի։ Բացի դրանից, ուրեմն դեռևս 2020 թվականի նոյեմբերի 17-ին, այսինքն Եռակողմ հայտարարության ստորագրումից 8 օր անց, Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը մի երկար հարցազրույցով, ծավալուն հարցազրույցով հանդես եկավ, որը վերաբերում էր բացառապես Ադրբեջան-Արցախյան կոնֆլիկտին, պատերազմին եւ այլն։ Որտեղ ինչ է ասել Պուտինը։ Ասել է հետեւյալը, որ մենք պայմանավորվել ենք, որ պահպանում ենք ստատուս քվոն, այսինքն այն ամենը, ինչ որ կա, իրերի ներկայությունը, ներկայվիճակը։ Արցախի կարգավիճակը մնում է դեռևս չլուծված։ Դրան մենք կանդրադկամ, ոչ թե մենք, այլ այդ խնդրի կարգավորումը տեղի կունենա ապագայում, մենք դա թողել ենք ապագային, կլուծեն ապագա, ուրեմն պատասխանատուները, ապագա այս կոնֆլիկտի ներգրաված ապագա, ուրեմն անդամները, ներկայացուցիչները։ Այսինքն, սա նշանակում է, որ փաստորեն այստեղից մենք նաև կարող ենք հասկանալ, թե ի վերջո ինչով է պայմանավորված ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների, այսպես ասեմ, пассив գործելավոճը, որ արդեն 1 տարի գրեթե 3 ամիս է անցել պատերազմից, նրանք չեն այցելել տարածաշրջան, կոնֆլիկտի կարգավորման չեն գրեթե զբաղվում, քայլեր չի ձեռնարկվում։ Փաստորեն գոյություն ունի բանավոր կամ ստերեոտիպին բանավոր կամ այլ կարգի պայմանավորվածություն, որ ստատուս քվոն պահպանվում է, այսինքն իրերի ստեղծված դրությունը պահպանվում է, եւ առավելապես այժմ, ինչպես նշել է Ռուսաստանի նախագահ, պետք է կենտրոնանալ հաղորդակցության ուղիների բացման, եւ նաեւ նույնիսկ նա նշել էր, թե մենք կարծում ենք, որ կենցաղային մակարդակով նույնիսկ պետք է մարդիկ փորձեն շփվեն միմյանց հետ, հայերն ու ադրբեջանցիները, որը կարող է ստեղծել մի վիճակ ապագայում ժամանակի ինչ-որ պահի, որը թույլ կտա արդեն անդրադարձ կատարել նաեւ Արցախի կարգավիճակի հստակեցմանը եւ այլն։ Ուրեմն սա այս հարցադրումը ամփոփելով ուզում եմ ասել հետեւյալը, որքան էլ որ Իլհամը իրեն, այսպես ասեմ, բարձրագույն հայտարարություններ անի, թե մենք լուծել ենք Արցախի կոնֆլիկտը եւ այլն, այնուամենայնիվ կոնֆլիկտի կարգավորման մեջ որպես միջնորդ ներկայացող հատկապես ԵԱՀԿ Մինսկի խմբում համանախագահ երկրի Ռուսաստանի դիրքորոշումը հետեւյալն է. Արցախի կոնֆլիկտը չի լուծվել, երկրորդ, Արցախի կարգավիճակի հարցը հստակեցված չէ։ Սա է մտածումը։ Հաջորդ, ուրեմն հնդրահարույց կետը, որ Իլհամը անդրադարձավ, դա վերաբերվում է, գիտեք, հետեւյալին։ Տեսեք ինչ ասել, սա ուղղակի ծիծաղի առաջացնում։ Մեջբերում եմ Իլհամի խոսքերը։ Թարմացված տվյալների համաձայն, այժմ ռուս խաղաղապահների վերահսկողության տակ գտնվող տարածքում ապրում է 27,000 մարդ։ Սա ուղղակի ծիծաղելի է, որովհետև չի կարող պատահել, որ ուրեմն Արցախում այս պահին ապրի 27,000 մարդ ընդամենը։ Ուրեմն բանն այն է, որ պատերազմից առաջ Արցախի հանրապետությունում բնակվում էր կամ ապրում էր 148,000 մարդ, որից մայրաքաղաք Ստեփանակերտում մոտավորապես 58,000-ը։ Պատերազմի ժամանակ իհարկե ուրեմն գրաված, օկուպացված տարածքների բնակիչների մի մասը հաստատվել է մայրաքաղաք Ստեփանակերտում, մի մասը հաստատվել է Հայաստանի Հանրապետության տարբեր բնակավայրերում, շատ փոքր մասն էլ գուցե եւ արտագաղթած լինի տարբեր երկրներ։ Բայց ռուս խաղապահների, ուրեմն մի տեղեկություն եմ ուզում հրապարակեմ, ռուս խաղապահների հրապարակած 2021 թվականի, օրինակ, տեսեք, փետրվարի դրությամբ Արցախ է վերադարձել 52,700 մարդ։ Այսինքն սա նշանակում է, որ առնվազն այս մասով Արցախում այս պահին ապրում է շատ ավելի մարդ, քան թե հիշատակված Իլհամի կողմից մեջբերված այս 27,000 թիվը։ Սա ուղղակի ծիծաղելի է։ Մոտավորապես, եթե մենք հաշվարկ ենք անում, այս պահին Արցախում կարող է բնակվել մոտ 125-130,000 մարդ։ Այսինքն այս տվյալը եւս Իլհամի հրապարակած տվյալը եւս չափազանցված է եւ կեղծ մանիպուլատիվ հայտարարություն է սա։ Հաջորդ հայտարարությունը, հաջորդ, ուրեմն, այսպես ասեմ, նրա թեզերից մեկը հետեւյալն է. Զանգեզուրի միջանցքի օթային հատվածի օգտագործման վերաբերվում։ Տեսեք ինչ է ասել Իլհամը։ Ինչ վերաբերում է օթային տարածքի օգտագործման հարցին, պետք է ասեմ, որ մենք օգտվել ենք այս միջանցքից առանց Հայաստանից թույլտվություն ստանալու։ Սա թող բոլորը իմանան։ Մենք իրենցից թույլտվություն չենք հարցրել, սա մեր իրավունքն է եւ սա միջազգային միջանցք է։ Մենք որոշեցինք օգտվել դրանից, իրականացնել Զանգեզուրի միջանցքի օթային տարբերակը։
Նախիջևան թռչող ինքնաթիռները խնայում են եւ ժամանակ, եւ վարելիք, բայց գլխավորը իհարկե սա չէ, հիմնական հարցը այս միջանցքը արդեն բացելն է։ Հիմա տեսեք, միջանցքի վերաբերյալ Հայաստանի պատկան մարմինների ղեկավարներից մեկը օրինակ ասել է հետեւյալը։ 21 թվականի հոկտեմբերի 6-ին անվտանգության խորհրդի քարտուղար Գրիգորյան Արմենը հայտարարել է, որ Զանգեզուրի միջանցք չի լինելու, իսկ Իլհամը հայտարարում է, որ միջանցքի օթային տարբերակը արդեն իրականություն է։ Մասնավորապես Բաքվից Նախիջևան թռչող օթանավերը անցնում են հենց այդ միջանցքի օթային տարածքով։ Հիմա այստեղ ողջամիտ հարց է ցակում. Ո՞վ է ստում։ Իլհամ Ալիևն է ստում, թե Գրիգորյան Արմենը։ Հայկական ուրեմն մինչ օրս Հայաստանի Հանրապետության կողմից որևէ հերքում չկա սրան։ Հիմա սա իրականություն է, թե կեղծ է։ Եվ ողջամիտ կասկած է արդեն, գիտեք, առաջանում, որ այնուամենայնիվ միջանցք լինելու է։ Եվ ոչ էլ լինելու է, փաստորեն դրա այլ արդեն օթային, այսպես ասեմ, դրա մի մասը օթային տարբերակը արդեն իրականություն է։ Եվ մյուսը, որ կրկին մի խնդրահարույց հայտարարություն, էլի Իլհամի կողմից հետևյալն է, որ դուք գիտեք, ասում է, որ Լաչինի միջանցքը գտնվում է մեր վերահսկողության ներքո։ Ուրեմն սա հերթական սուտը եւ կեղծիքը, Լաչինի միջանցքը համաձայն 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության 6-րդ կետի գտնվում է ռուս խաղապահների վերահսկողության ներքո։ Այս մասին իր հայտարարությունից մոտավորապես 1-2 օր անց հանդես եկավ Ռուսաստանի պաշտոնական ներկայացուցիչ, ԱԳՆ-ի պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան եւ հայտարարեց, որ Ռուսաստանի խաղապահ ուժերի վերահսկողության ներքո է գտնվում Լաչինի միջանցքը, համաձայն ուրեմն նոյեմբերի 9-ին կնքված Եռակողմ հայտարարության 6-րդ կետին։ Թերևս այսքանը, որ ես կուզենայի, որոնց մասին ես կուզենայի բարձրաձայնել։ Բան հասկանալու, քան որ ես ցտացի, որ դուք քետային ներկայացնեք, ինչ հայտարարում Պաշինյանը, ինչ հայտարարում Մարիա, ես ուսական նախ հիմա բա այս ամենի ու երբ Փաշինյանը նաև խոսում է խաղաղության դարաշրջան բացելու մասին, խոսում է խաղաղության համաձայնագրի հնարավորության մասին, բայց տեսնում ենք, որ Ալիևը բաց հարաբերեց այս սպառնալիք եւ սպառնալիք նպատակը ո՞րն է հետաքրքրվում։ Նիկոլ Փաշինյանի նպատակը։ Եվ Նիկոլ Փաշինյանի նպատակը, այլ ամենից շատ Նիկոլ Փաշինյանի նպատակը, որովհետեւ այդ մտածիքը մեր երկրին է ներկայացնում։ Գիտեք, Նիկոլ Փաշինյանի նպատակը հետևյալն է, ես առիթ ունեցել եմ ասելու եւ հիմա էլ կրկնում եմ, Նիկոլ Փաշինյանը Լևոն Տեր-Պետրոսյանի գաղափարական ժառանգորդն է, իսկ դուք գիտեք Լևոն Տեր-Պետրոսյանի մոտեցումը Ադրբեջան-Արցախյան կոնֆլիկտի վերաբերյալ, թե նա ընդհանրապես ինչ մոտեցում ունի այս կոնֆլիկտի կարգավորման, ինչ մոտեցում է ունեցել եւ հիմա էլ ինչ մոտեցում ունի։ Ես քանի դուք հարց տվեցիք, ես առիթ օգտագործելով կարող եմ այդ ուրեմն Լևոն Տեր-Պետրոսյանի տեսակետը հենց հիմա հնչեցնել, թե նա ինչ է ասել կոնֆլիկտի կարգավորման առնչությամբ։ Տեսեք, սա Լևոն Տեր-Պետրոսյանի մոտեցումն է 1992 թվականին մարտի 5-ին Կոմսոմոլսկայա պրավդա թերթում Լևոն Տեր-Պետրոսյանի հարցազրույցից մի հատված։ Որպեսզի տարընթերցում տեղի չունենա, ես մեջբերում եմ բնորինակով։ Хотелось бы думать, что статус автономной республики в составе Азербайджана полностью удовлетворил бы все стороны, ведь при этом Карабах остается в составе Азербайджана. Территориальная целостность республики сохраняется, а карабахцы, в свою очередь, имеют гарантированную жизнедеятельность. Вот наша позиция. Мы готовы ее обсуждать на любом уровне. Мечбельман Аварт. Тесек, Левон Тер-Петросян, Мартов Егеле Мер, уровен Айнжаманак, Գերագույն գլխավոր հրամանատար, զբաղեցնելով նախագահի պաշտոնը, այսպեսի հայտարարություն է անում։ Այսինքն, Լևոն Տեր-Պետրոսյանի մոտեցումը հետևյալն է. Արցախը տեսնել Ադրբեջանի կազմում։ Նիկոլ Փաշինյանի մոտեցումը էականորեն չի տարբերվում։ Նա, դուք գիտեք, նրա հայտնի հոդվածը հայկական ժամանակաթերթում լույս տեսած 2001 թվականի մայիսի 22-ին, որտեղ նա խոսում է ազատագրված տարածքները Ադրբեջանին վերադարձնելու մասին, նշում թե մեզ պետք էր դա այդ տարածքները, դրանք ուրեմն Ադրբեջանի տարածքներն են, հիմնականում հետևյալն են, նրանց հիմնական այսպես կոնցեպտուալ մոտեցումը. բացել սահմանները եւ Ադրբեջանի նաեւ Թուրքիայի հետ սկսել առևտրատնտեսական կապերը զարգ տալ, որպիսի մեր, այսպես ասեմ, երկիրը լավ ապրի։ Բայց հիմա մենք Արցախի 75%-ը եւ նաեւ նախկինում էլ արդեն 9%-ը
գտնվում է Ադրբեջանի օկուպացիայի տակ։ Արցախը պաստորեն Արցախի զգալի մասը տրվել է ադրբեջանցիներին։ Հանցավոր համաձայնության թե դիտավորության արդյունքում։ Հիմա մենք լավ ապրում ենք թե ոչ։ Մենք ավելի վատ ենք ապրում։ Գիտեք, ես այդ մասին առիթ ունեցել եմ իմ հրապարակային խոսքում ասելու, այո, բոլորը պետք է հասկանան, առանց Արցախի գոյություն չունի Հայաստանի Հանրապետություն, առանց Հայաստանի Հանրապետության գոյություն չունի Արցախի Հանրապետություն։ Եվ ես գիտեք, իմ խոսքս նաև, դուք այս առիթ տվեցիք ինձ նաև մի փոքր այսպես հարցի անդրադառնալ։ Ես շատ լավ հիշում եմ, մոտավորապես 1 տարի առաջ դա կլիներ, մի խումբ ծնողներ հավաքվել էին հանրապետական հավաքականի դիմաց և միտինգ էին անում։ Ինչն էր նրանց պահանջը, ես ուղղակի ապշել եմ, երբ որ պահանջը լսեցի նրանց։ Մենք չենք ուզում, որ մեր երեխաները ծառայեն, ուրեմն Արցախում ծառայեն, իրենց զինծառայությունը անցնեն Արցախում։ Հիմա բանակի տոնն է նաև այդ առիթով ես այս մասին հիշեցի։ Գիտեք, ես այդ ծնողներին չեմ շնորհավորում։ Եվ ընդհանրապես այդպիսի մարդկանց չեմ շնորհավորում, որովհետև այդպիսի դատողություններ անող մարդիկ, պարզապես, չգիտեմ, ես կոպիտ կոշտ մարդ չեմ ուզում ասեմ, բայց ինտելեկտի հետ շատ լուրջ խնդիր ունեմ, շատ լուրջ։ Այսինքն, այդ Արցախը, հիմա Արցախը արդեն տվել եք թուրքերին, դե գնացեք, լավ եք ապրում, ձեզ հետաքրքիր է միայն գնաք Թուրքիայից ապրանք բերեք, վաշխառությամբ զբաղվեք, առևտրով զբաղվեք, սա ի՞նչ ձեզ հետաքրքրում, Թուրքիայից, չգիտեմ, մեզ վաղն էլ գուցե Ադրբեջանից լինի, գնաք, չգիտեմ, կանաչի բերեք վաճառեք այստեղ, դա ի՞նչ ձեզ հետաքրքրում, դա ի՞նչ երևի հետաքրքրում, այսինքն այդպիսի մարդկանց ես անվանում եմ անհայրենիք մարդիկ։ Ինչ են ժարգում, այսինքն ես իմ երեխան չծառայի Արցախի, Արցախում չծառայի։ Որտեղ ծառայի բա։ Արցախը մեր տունն է։ Մեր սահմանը Արցախից է սկսվում։ Մի խոսքով, գիտեք, հարցը միայն այսպես անընդհատ Նիկոլ Փաշինյանը չի։ Ես Նիկոլ Փաշինյանը, այո, ինքը պատասխանատու է, ինքն է պատասխանատուն, այո, միարժեք ես խոս, այստեղ որևէ երկրորդ կարծիք լինել չի կարող։ Բայց մի հատ եկեք մենք մեզ նայենք, հա, մեր հասարակությանը նայենք։ Ընդհանրապես մենք ինչ արժե համակարգով ենք ապրում, ինչպեսի աշխարհ հայացք ունենք։ Հայրենասիրություն ասելով չէ, այդ հայրենասիրությունը այսպես բաժակաճառից պիտի դուրս հանել։ Այսպես բաժակաճառերում ենք մենք մենակ հիշում հայրենասիրությունը, բանակը եւ այլն եւ այլն։ Եվ գալով մայր առաջին հարցին, գիտեք, մենք կարող ենք ունենալ ամուր եւ վերականգնել տարածաշրջանի երբեմնի հզոր մարտունակ բանակի համբավը, երբ որ նախ առաջինը բանակի խնդիրներով զբաղվեն զինծառայությունից հասկացող, զինծառայությունը անցած մարդիկ։ Այս առնչությամբ ես ուզում եմ ասել հետևյալը. Հայաստանի Հանրապետության ներպետական օրենսդրությամբ, մասնավորապես երկրի մայր օրենքով, պետք է սահմանվի, որ բարձրագույն պաշտոններ, բարձրաստիճան պաշտոններ պետք է և կարող է իրավունք ունեն զբաղեցնել այն մարդիկ, ովքեր ծառայել են բանակում։ Բանակում չծառայած որևէ մարդ, ընդ որում պատճառաբանությունը կարևոր չի, առողջության պատճառով է ազատվել, դիսերտացիա է պաշտպանել, չգիտեմ, գիտությունն է չակերտավոր հարստացրել, թե ինչ, որևէ կարևորություն չունի, բանակի խնդիրներով պետք է զբաղվեն այն մարդիկ, ովքեր ծառայել են բանակում, ովքեր խրամատում կանգնել են, ովքեր նայել են թշնամու աչքերի մեջ, ովքեր զորամասում ծառայություն են անցկացրել, այսինքն այս խնդիրներով են զբաղվել, գիտեն բանակը ներսից, այս մարդիկ պետք է զբաղվեն բանակով։ Ես լիահույս եմ, որ մենք վերականգնելու ենք, ճիշտ ասած, մեր Հայաստանի Հանրապետության զինված ուժերի փառապանց անցյալը, այն ժամանակահատվածը, երբ որ բոլորս հպարտանում ենք մեր զինված ուժերով, ընդ որում օտարերկրյա փորձագետների գնահատմամբ տարածաշրջանում ամենամարտունակ բանակը լինելու փաստով։ Բայց դա տեղի չի ունենալու Նիկոլ Փաշինյանի գլխավորած վարչակազմի պաշտոնավարման օրոք։ Ես խիստ թերահավատեմ, դա տեղի կունենա այն ժամանակ, երբ որ մենք կարողանանք ազատվել Նիկոլ Փաշինյանի վարչակազմից։ Շնորհակալ եմ։ Ես ևս շնորհակալ եմ հրավերի և հարցադրումների համար։